մենք կիսել ենք գները։ Այսուհետ բաժանորդագրվեք կեսգնով։ Ես գիտեմ, որ բոլորդ հենց հիմա սպասում եք ստենդափին եկելը պահը։ Այսինքն հանգիստ նստեք ու վայելեք, դրսում ամառը, շոգ, արև, ճռ։ Միակ փրկությունը ի՞նչն է, գիշերը։ Արև չկա, հով, ծառեր, այն պուլպուլակների են հով ձայները։ Զգացիք չէ, խոսակցությունը շատ նուրբ որ կողմ եմ տանում։ Զգացիք չէ, այս շաբաթ որ թեմայի բախտը չի բերե։ Զգացիք չէ, այս շաբաթ որ թեմային են գցում շների դեմը, որ կծծեն։ Այո, խոսքը գնում է գիշերվա ու ցերեկվա մասին։ Հիմա կասեք, այ Գերիկ ջան, դու միշտ աղջիկների ու տղերքի տարբերություններից ես խոսում, ես ո՞նց ա, որ ես անգամ ուրիշ թեմայից ես խոսում։ Ասեմ, գիշերը ու ցերեկը իրականում լրիվ ոնց որ կինու տղամարդին են։ Ցերեկը լրիվ կինա, ակտիվ, աշխուժ, խոսում է, շուխուրա, երեխեքի ձեն, խոսալ, ալմաղալ, կնոջ նման արևը վառում է, դրծնում է, շոգցնում է, իսկ տղամարդը գիշերա, սև, քարթու, լուր, իր համար հով, այսպես լրված է, անձեն։ Գիշերը որ ամպերա կուտակվում, չի երևում, որովհետև մութ է, լրիվ տղամարդու նման, այն որ պրոբլեմա ունենում ցույց չի տալիս, այսպես լուրը, իսկ ինը ցերեկվա նման, այն որ արևը եղանակ, ուրախ, բայց մեկ էլ անսպասելի ամպերը կուտակվում են, կայծակ, ամպրոք, սկսում են գոռալ, ի՞նչ ես ուզում իմ մորից, ի՞նչ ես ուզում իմ մորից, արա։ Այս համեմատությունները դնենք մի կողմ ու զուտ անցնենք ցերեկվա ու գիշերվա առեղծվածային բացահայտումներին։ Ժողովուրդ, ես կարծում եմ, մարդկությունը սխալ ուղու վրա է։ Չէ, խոսքը նրա մասին չի, որ TikTok-ներ ենք նկարում։ Իմ ասածը վերաբերվում է օրը արդյունավետ օգտագործելու մասին։ Խոսենք կարճ։ Ես առաջարկում եմ անենք հակառակը։ Գիշերները աշխատենք, իսկ ցերեկները քնենք։ Հիմա կասեք, ինչի ասեմ, գիշերը պլյուսները շատ են։ Ինչ ենք ցերեկը շոքին, ճռալով աշխատում, քրտնում, խեղտվում, հետո գալիս են երեկոյան են հոյակապ զովը, ասում ենք, այ ախպեր, դասում ես ինչ լավ եղանակա, մարդ հոգնած չլներ, դու զգար մի երկու հատ կռուկ տար։ Ինչ ենք ցերեկը այդքան տանջվում, գիշերը պետք է դարձենք մեր հիմնական ապրելու ժամանակը հատվածը։ Ցերեկը մենք տանջվում ենք, ակտոց ենք դնում, որ մի քիչ մութ լինի, արևը հանկարծ աչքերս չծակի, գլխարկենք դնում, որ արևը չխփի գլխներիցս, կրեմ ենք քսում մարմնին, որ չվառվենք։ Մի հատ արևի խավարումա լինում, ամբողջ մարդկությունը խառնվում է իրար, ասում են, խավարել է արևը, խավարել է արևը։ Իսկ գիշեր խավարած է արևը, ինչի բանի տեղ չեք դնում։ Ցերեկը չենք կարող արևին նայենք, աչքերներս ցավում է, իսկ լուսինը, մեկ սիրուն լիալուսինա, մեկ կիսալուսինա, մեկ սենց բարակ, սենց թելի նման, մեկ մեծ դեղին, մեկ մեծ կարմիր, ամեն օր տանջվում է, վիզա դնում, որ սիրուն լինի, որ իրա վրա ուշադրություն դարձնես, իսկ դու այդ ընթացքում պրոստը քնած ես, քնում ես, որ ուշաբակես, առավոտը արթնանաս, արևին նայես, այսպես վառվելով, ակտոս դնելով, այսպես ճռռալով ապրես։ Գիշերը հրաշք է, գիշերը գեղեցիկ է, գիշերը պոետիկ է, ինչքան բանաստեղծություններ կան գիշերվա մասին, ինչքան երգեր կան գիշերվա մասին։ Հեռու չգնանք, Սիլվա Հակոբյանը ո՞ր երգով հայտնի դարձավ։ Գիշերը իմ հոգին դատարկ է ու անսեր, չի երգել չէ, ցերեկ է, խառնեմ ես շատ իմ գործերով, չի կարդալ հայտնի դարձավ։ Կամ ասենք ինձ սիրուն երգա, չէ, Երևանի գիշերներում լուսնի ափսեն է գլորվում, ինձ սիրուն է, չէ, չկա ասենք Երևանի ցերեկներում տաքսիստի քֆուրներն են գլորվում, չկա ասենք։ Հələ լուսինը մի կողմ, բաստղազարդ երկինքը, աստղերը, ահ, որա, ֆիլմերում ինչքան կա, չէ, կադրը, որ սիրարձիքերը ասես փարկում են աստղազարդ երկինքի տակ ու գրկված սկսում են երազել։ Չկա ոչ մի ֆիլմ, որ ցերեկվա արևին ասես ճռալով պարկում ես իր արձիկեր ու սկսում են երազել, արա, ցերեկվա շոքին ի՞նչ պետք է երազեն, արա, տղեն ի՞նչ պետք է երազի, մաքսիմում ասես գրկված պետք է երազի, որ աղջիկ իր քրտնքի հոտը չզգա։ Շատ հարցեր կան, օրինակ քաղաքի մաքրությունը, գիշերը մաքրում են, բայց դժվար է ամեն ինչ տեսնելը, ո՞նց է լինի, մի քիչ կեղտոտ է մնում քաղաքը, իսկ ցերեկը ի՞նչ լավ կլինի, չէ, եթե բոլորը քնած լինեն, մարդիկ ցերեկով մաքրեն, տենում են ի՞նչն է, կեղտոտ մաքրում են, տեն շի ժողովուրդ։ Ասենք օրինակ, երբ որ տանը, կինը, ասենք, չգիտեմ, ինչ որ մի հատ գործ անում, ոմանա լվում կամ ինչ-որ մի բան անում, ցերեկն անում, չէ՞։ Կյանքում չի լինում, որ գիշերը ժամը 4-ին մթով կինեն ատրաժացելի շորերը ասենց հակած, ոմաններ լվա, չի լինի, չէ՞, այստեղ։ Հաստատ իդեալական չի մաքրվի ապսեն։ Չնայած իմ դեպքում Սոնան, որ ցերեկներն է մաքրում, մեկը էլ իդեալական չի լինում, բայց այս պատմության մեջ մի հատ վատ բան կա, մի հատ։ Եթե գիշերն ու ցերեկը փոխվում են տեղերով,
դուրս է գալիս, որ երեկոն դառնում է ցերեկ, ու երեկոն շանթում դառնում է ցերեկը շանթում Գրիգի հետ, ու այդ նշանակում է, որ ես Սիրիկումա փոխարեմ, պետք է եթեր դուրս գամ ցերեկվային ճռշոքին։ Չարժի, չարժի, այս անկապ բաները ասում, անկապ բաները ասում, մորացեք, մորացեք, սաղ, բոլորդ մորացեք, բոլորդ, Մակիս ջան, մորացեք, կասեն, դու սեմ եք է բեմ, ես իմ հիմար բաներ ասում, ցերեկը գիշեր, գիշերը ցերեկ, թող ամեն ինչ ոնց կա, տենց էլ մնա, գիշերը մնա գիշեր, ցերեկը մնա ցերեկ, մենք էլ գանք երեկոյան ձեզ պարգևենք հրաշալի զով երեկո։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։